Това голем цени живот и нора кучикнер из нипес. Ебе лова обитич нора орме мез дзез болориз анцастонери кафак цуциан. Астваства тасну тавакан е дини ха уциан тари, зерк берюмнери тари, хаджо уциунери тари. Астваства стари арач, есет зерпес нев гангнац, стевис гнацен ем банак увете меке. Весор мафтум ем дзез вордук. Բարև գնաք, անփորձանք ծառայեք, կգասնեք ձեր օջախները, ձեր ընտանիքները։ Մեզ պետքա, որ մեր զինվորը խաղաղ պայմաններով հերոսներ։ Մեզ գրիպ պետք չի, պատերազմ պետք չի։ Ես մաղթում եմ, որ դուք որպես պատանի գնաք բանակ, որպես տղամարդ գնաք բանակից։ Ձեզ անփորձանք ծառայություն, բարև գնաք, բարև գաք, համբերություն ձեր ծնողներին, թող այդ երկու տարին էլ երկու օրվա պես շուտ ասեմ, դուք էլ վերադառնաք, հասնեք ձեր ընտանիքներին։ Obrigado.